Մարզական տարին հատել է հասարակացը մարզային ու հանրապետական ստուգատեսներում, ինչպես նաև միջազգային մրցաշարերում աչքի ընկած ու բարձր արդյունքներ ցույց տված բռնցքամարտիկները շարունակում են մարզումները նախապատրաստվելով առաջիկայում կայանալիք Եվրոպայի ու աշխարհի առաջնություններին։ Տարին հաջող է դասավորվում Գյումրու Հայաստան մարզական միության բռնցքամարտի մարզադպրոցի սաների համար։ Մասնավորապես մայիս ամսին Երևանի Դինամո մարզադա հալիչում կայացած բռնցքամարտի մինչև 16 տարեկան պատանիների Հայաստանի առաջնությունում 46 կիլոգրամ քաշային կարգում հավասարը չի ունեցել Ռուդոլֆ Կարպոյանը։ Հաղթել եմ 4 մեդալ, որից մեկը բարձրացեք առավելությամբ։ Շատ դժվար պայքար էր, կային հանրապետության հաղթողներ։ Առաջնությունում հաջող մրցելույթներ է ունեցել նաև Ռուդոլֆի եղբայրը Ռուբենը, որը սակայն բավարարվել է 3-րդ հորիզոնականով։ Շիրակի մարզի բռնցքամարտի հավաքական թիմի ավագ մարզիչ Գարիկ Բաղդասարյանը, որը նաև Կարբոյան եղբայրների անձնական մարզիչն է, նշեց, որ իրենց արդյունքներն անհամեմատ բարձր կլինեին, եթե չլինեին մրցավարական որոշ վրիպումներ։ Ունենք անցյալ տարվա հանրապետության հաղթողներ, էլի տարավորության պատճառներով ինչ-որ այդպես վիճաբանություն եղավ այս կոմիկոն, թե մնացին պայքարից դուրս։ Հուսով եմ, որ այդ տղեկը էլի անպայման իրանց գործը ցույց կտան, ինչ-որ էլի, այդպես ասեմ, կարևորը մարզվում են, թասիվում են, աշխատում են։ Հայաստանի առաջնությունից հետո Ռուդոլֆ Կարպոյանը Հայաստանի հավաքականի կազմում մասնակցել է օրեր առաջ Ռոստովում կայացած Ռուսաստան-Հայաստան միջազգային մրցաշարին։ Գյումրեցի մարզիկը հաղթել է բոլոր մրցակիցներին, առաջին միջազգային փորձն էր, որը պսակվեց հաջողությամբ։ Մտադիրը նույն կերպ շարունակել և արտարացնել մարզչի սպասելիքները, վերջինս մեծ հույսեր է կապում իր ծաների հետ, վստահեցնում է այսպես շարունակելու դեպքում նոր ռինգեր են գրավելու։ Նայել եմ իր հենց մենամարտը, դեմի տեղն էլ ահագին փորձառու տղա էր, հաղթեց, լավ էլ հաղթեց մեր տղան։ Հաղթեցի Յուժնի ֆեդերացիա օկրուգի չեմպիոնին, Ռաստովի չեմպիոնին, դա ինձ համար անակնկալ չէր, քանի որ ես մարզվում եմ շատ լավ մարզիկների մեջ, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն և իմ մարզիչը նույնպես նրանց մարզիչներ, այդ նույն բանով ես կարողացա հաղթել։ Ռուդոլֆ Կարպոյանը տարածաշրջանի հիմնադիր մարզադպրոցի սան է, որը մեծ թվով չեմպիոններ ու սպորտի վարպետներ է դաստիարակել ու տվել հայրենական սպորտին։ Մտադիրը շարունակել նրանց գործը հեռահար նպատակներ ունի։ Բռնցքամարտը նրա ապրելակերպն է, ձեռնոցները դրանց հասնելու թիվ մեկ միջոցը։ Խոստովանում է ավելի հուշկուեն ծախ ձեռքով կատարած նրա հարվածները տեխնիկապես ու ֆիզիկապես վատ չի զգում իրեն ռինգում։ Թերևս ընթացիկ մարզումները նպատակաուղված են արագության բարելավմանը։ Թերություններ ունենք, բայց աշխատում ենք, որպեսզի այդ թերությունները վերացնենք, որպեսզի Եվրոպայից կարողանանք մեդալ բերել։ Նպատակին հասնելու համար Ռուդոլֆին ու նրա ընկերներին չեն խանգարում նույնիսկ մարզումային անմխիթար պայմանները, բացը լրացնում են աշխատասիրության ու մեծ ցանկության շնորհիվ։ Դժվարություններ կան, բայց պետք է հաղթարենք, որ արդյունքների հասնենք։ Մեր տղեկը միշտ թասիբ են ունեցել, կրվել են թասիբով, դրա ցնցիկ թվա հենց այդ պատճառն է, որ էլի ինչ կուզեղնի ուժեղը ուժեղ է մնում։ Մնում է ուժը ցույց տալ արդեն միջազգային ռինգերում։ Հապետարությունյան Խան Հովանիսյան, այսօր։